Գնացել ուժը Խծաբերդ ենք մտնում, հա, այդ վսատնավը 3 կալա, նույն օրը սմերջավ թխալը, հենա, սմերջը թխամաս այս տաները լող ծրև կամ Խծաբերդը հանդիսանում է Հադրութի շրջանից հայկական վերահսկողության տակ մնացած երկու գյուղերից մեկը՝ Խծաբերդ և Հին-Թաղեր։ Հենց հիմա մենք 3 կողմերից շրջապատված ենք ադրբեջանական զորքով։ Հայկական և արցախյան ջոկատը այստեղ է գտնվում առաջին օրերից և կարողացել է պաշտպանել գյուղը։ Դիզափայտը, Կատարոն, Հին-Թաղեր գյուղը և Խծաբերդը պահվեցին։ Եվ մեր շուրջ գտնվող այս լեռներում, անտառներում, այս պահին Խծաբերդի ուղղությամբ հենց մեր ջոկատի տղաներն են մարտական հերթապահություն իրականացնում։ Հադրութի անկումից հետո ես մտածեցի, որ որևէ անելու բան չկա, պետք է մի ուղղությամբ գնալ, մինչև էդ էլ սեպտեմբերի 29-30-ին ես Ջեբրայելի եկել գնացել, հասկանալու ինչ է կատարվում, մի քանի առաջարկներ են ներկայացրել օպերատիվ շտաբին եւ այլն, եւ առաջարկել է որևէ բանով օգտակար լինեմ, բայց քանի որ կազմալուծում էր գնում պետական ինստիտուտների, հասկացա, որ պետք է ինքնակազմակերպվել։ Ամսի 13-ին Արցախի նախագահի հետ հանդիպեցի, ասացի, որ ես գնում եմ այս ուղղությամբ եւ փորձեմ կազմակերպել բնակչության աշխարհազորին։ Ամսի 14-ին Հարարում ես եկել եմ ընդամենը մի հոգով, իմ աներձակի հետ, Իվանի հետ։ Եկալն դեռ 30 հոգի մարդալ եմ մտավոր։ Այդ հադրութից ինձ դա թաղասերգերով որոշ քանակությամբ մարդալ։ Մենք խոսասան դա զենք չունենք, բեն չունենք, ոչ զենքի զենք չի։ Ինքան օգտվեք ալա զենք։ Հայկ ասարիքյան զենքը բին մին բեն կազմակերպենք, հստը թեցա գորիսա զենք դե մոտիկը տայալի, թեցա գորիսա զենքը դեյալ թխելապեն դեյալի ախտումից նահել։ Մի մասը կացաչի, մի մասը միացալ ամենыз այդ վաղտ արդեն ես էի սնալ ես արև շատ գյուղում են իմ մտա, խանձաձորն են իմ մտա, բայց հալան բա թող չի դա։ Պրոստո զուտ պանիկա դա, լիհա։ Հետագայում Հին-Թաղերի գյուղացիները միացան, Ստեփանակերտից մեր ընկերները եկան եւ ջոկատը դրվեց նոր որակի վրա, կազմակերպչական եւ այլն։ Երևանից տարբեր տեղերից, նույնիսկ Ռուսաստանի քաղաքացի մի կամավոր ունեինք եւ այլն։ Տարբեր տեղերից, ով ինչպես կարողացավ, եկավ եւ թիվը մինչև 60 դարձավ։ Այս ուղղությամբ աշխատում էր ՊԲ ստորաբաժանումները մայոր Գարի Աբրահամյանի ընդհանուր հրամանատարությամբ։ Ես առաջին անգամ հոկտեմբերի 22-ին տեսա զորք, որը թշնամուն նկատելով ոչ թե փախչում է, այլ ուղղակի գնում է թշնամուն ոչնչացնելու։ Դա Գարի Աբրահամյանի գլխավորած ստորաբաժանումներն էր, որին իհարկե միացան նաև մեր տղաները եւ առաջադրանքները շատ հաճախ միասին էին կատարում։ Մարտը գવાર էր, արգին օր չեմ էլ հիշում ուժը քանի օր էր, բայց դիք չեք թողել, այս լերները, սարերը պատը հարազատ ատրել, աշկիս ուժը կարող ամնամ ստեղել արդեն մնամ ապրիմ։ Քանի որ ես մարտերի ամբողջ մի 40 օրվա ուղղությամբ, սուրբ սարի տակին էինք, խաչի տակին էինք, եկեղեցու տակին էինք դիրքավորվել, ու չեմ ուզում ծծաղեմ աշկավ տուված եմ, միատ զող չում տուվա։ Ու այդքան ես անցած ընթացքում միշտ մտածում էի, որ ես երևի աստուծ եմ այստեղ պահալ։ Որոշանում վերես վղից պահալա, ես խաչի սուրբից պահալա, մկրտվեմ։
Եկեղեցին կար, հələ դեռ մենակ եկեղեցին կար։ Փնտրելու երկար չեմ անել, քավորից հայքանում են դրալա իմ քավոր սանիկ եք դարելերը հետ, անունս դրել է Մոնթե։ Եթե ամեն մեկը մինտինիկ մստիկ ֆասիկ տեստակ մեր ավտոբուսը հո ապահովելու։ Հասեստի ամեն դնում սես։ Ասես սպասալ եք միացալ թայս, ստի այն։ Չէ։ Փորձն աշխատան վեր ամեն մարդ պիտի տեր կաղներ իրան երկրի, իրան հողի այսքանն է մերը, մաս ուրիշ իլ չունենք, այս է մերը։ Անվտանգ կլինենք, մենք կսարքելու, ստեղծելու, հելա կմնան բանակում, կշարունակենք իմ ծառայությունս, հետագա եթե կպահենք, ոնց կլինի, բայց ես գտնում մեր անվտանգությունը մեր ձեռն է, մուք ենք անվտանգության տերերը և ժողովուրդի։ Կարգապահությունը մեր ստորաբաժանումում կապված է անմիջապես Անգել Գալստյանի անվան հետ, որը մեր ընկերն է մեր կուսակցության ղեկավարներից եւ որը իրականում նոր որակի բերեց ջոկատը եւ թե մարտական հերթապահությունը կազմակերպելու, թե անձամբ մեր հավաքական դասակը տարբեր մարտերում գլխավորելու հարցում։ Այն մինը որը։ Պատերազմը սկսած օրը տղաս քանի որ ծառայում ամադաղես, մի անգամից այդ նույն օրը առավոտը 11-ին շարժվեցի մադաղես։ Ու տեղից սկսվեց մեր մարտական ուղին։ Ինքը իստիկյան դեղ ձևավորվեց մի հատ փոքր խումբ, 11 հոգանոց, գնացինք մադաղես, մի 15 օր մնացինք մադաղեսում։ Դրանից հետո Խանեմանը, որ ես գիտեի, որ Խանեմանը գալիս է այս ուղղությամբ, մադաղիսը մի քիչ խախանդեր, ստեղ թիժ մարդ էր գնում։ Զանգեցի Խանոմյանին ու ասեցի, որ ես տղերքին հավաքում եմ, գալիս ենք ձեր մոտ։ Սաղ խիզախ տղերք են, ասենք սկզբից չէի սպասում, որ տենց իրանց կդրսևորեն, բայց սաղն էլ իրանց դրսևորել են որպես խիզախ տղերք ու ազգի նվիրված տղերք։ Թե այս ուղղությամբ, թե Գարի Աբրահամյանի ուղղությամբ ադրբեջանական զորքը կորուստներ կրած զորքեր, ծեծված զորքեր եւ կարծում եմ իրենց ճնշված զորքեր եւ էլ ավելի ճնշելը մեզ հաջողվելու էր եւ նպատակ ունեինք նույնիսկ այդ արփա գետիկից Քարինգ, դա Խծաբերդ համայնքի մաս է, մի քանի տուն են, փոքր գյուղակ է, այդտեղից նույնպես քշելու, ցավոք սրտի չստացվեց։ Պատրաստվում էր արդեն թողնել կիսավերտները ու բռնել գաղթի ճամփան։ Տեղեկանալով այդ մասին, Մոնթեն թողեց ռազմաճակատն ու սլացավ թիկունք, ուր գիշի ճանապարհին հանդիպեց գաղթականներով լցված մեքենաների առաջին շարասյանը։ Նա իր հրամանատարական ուղազով փակեց ճանապարհն ու դիմեց մարդկանց. «Ետ վերադարձեք։ Ձեր որդիների ու ամուսինների թիկունքը մի թողեք դատարկ»։ Ուսալքված փախստականները Մութ ընկնելուն պես որոշեցինք ճանապարհ չընկնել եւ գիշերել այստեղ Խծաբերդ գյուղում։ Հիշեցնեմ, որ գյուղում քաղաքացիական բնակչություն չկա, միայն զինվորականներ են։ Իմ գալուց մի քանի օր հետո, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 29-ին մենք ազատագրեցինք գյուղի վերևում գտնվող բարձունքը, տիրապետող դիրք է։ Փայլուն օպերացիա էր, որի ընթացքում մենք կորուստներ չունեցանք, թշնամին տվեց 9 զոհ, եւ դրանից հետո մենք որոշեցինք իջնել եւ տեղակայվել այս գյուղում, որից հետո մենք նաեւ դիրքեր տեղադրեցինք գյուղի դիմացի բարձունքում եւ գյուղը հիմնականում ապահովագրեցինք։ Դրանից մի քանի օր հետո, ինչպես գիտեք, պատերազմը ակտիվ փուլը դադարեց, բայց մենք մինչև հիմա պահում ենք այս դիրքերը, սպասում ենք մինչև խաղապահները գան, փոխարինեն մեզ եւ այս տարածքը մնա հայկական։ Մենք ավելի շատ է վերասմա
հետի կրավ չն կոզում, լի մուկ մեր հողերն ու կոզում։ Մուկ զկտում չոնիկ վեր էս մինի թխենք էս բենը յորոնի, թխենք էս մին թումբը յորոնի, մուկ մեր հողերն ու կոզում, մուկ կրավ չն կոզում, լի մուկ զոր չն կոզում, մուկ մեր հողերն ու կոզում։ Մուկ մեր բեներն ու կոզում պահենք։ Սամաններն ու կոզում պահենք։ Ու դրա հետի ամեն ինչի է պատրաստը, թե կրվի, թե ամեն ինչի է պատրաստը, ակախ ամեն ինչի չտեղ է լինի, կենիքին աստեղվի մի մարդում։ Ամայն ճանապարհին խաչքարեր։ Անայ դու ասում չէ։ Գայա։ Նույնս at բոյատա, նույնս ասում դու ասում չէ։ Շարունակում ենք աշխատել Խծաբերդում, լուսաբացը դիմավորեցինք այստեղ։ Գիշերը խաղաղ էր, զինադադարը պահվում է։ Դուք գիտեք 3 երկրների առաջնորդների միջև կայացած համաձայնագրի մասին, ըստ այդ համաձայնագրի սա վերաբերում է այն տարածքներին, որ ով որտեղ կա, այնտեղ մնում է։ Հետևաբար այս տարածքները ամբողջովին մնում են մեզ եւ ենթակառուցվածքային հարցեր պետք է ուղղակի լուծվեն։ Ես հույս ունեմ, որ որոշակի ենթակառուցվածքային հարցեր ու անվտանգության երաշխիքներ ստեղծելուց հետո այս տարածքները պիտի կրկին ծաղկեցնենք։ Եվ այսպես մենք 2 օր անցկացրինք Խծաբերդ գյուղում, որը Հադրութից մնացած մի կտոր է եւ մնացել է հայկական վերահսկողության տակ։ 2 օր անցկացրինք Դիզափայ ջոկատի հետ, կամ ինչպես հայտնի է Հայկ Խանոմյանի ջոկատի հետ։ Տղաները մեզ սիրով հյուրընկալեցին, ցույց տվեցին գյուղարանքները եւ պատմեցին իրենց պատմությունները, կիսվեցին մեզ հետ։